Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ցավոք սրտի այսօր մենք հավաքվել ենք նորից ու նորից պահանջ ներկայացնելու ներկա իշխանության, ներկա կոչեցյալ այդ ղեկավարության, որոնց մեղքով մենք այսօր հայտնվել ենք այս իրավիճակում, մեր գերիները այսօր հայտնվել են Թուրքի ձեռքում։ Ես ուզում եմ երկու բառով անդրադառնամ, մի քիչ հետ վերադառնամ Արցախ։ Արցախում գտնվելու ժամանակ այս նույն մարդը մեծ խաղաղության այդ կեղծ բաների հիմունքներով տարերակ կործանում Արցախին։ Խաղաղության կեղծ հիմունքներով մեր գերիներին, մեր հայ ժողովրդի հայ որդիներին դարձել է գերի Ադրբեջանի ձեռքում։ Նիկոլ, դու ես այդ գերիներին հասնել, դու էլ պիտի վերադարձնես այդ գերիներին, դու ես Արցախը հասնել թուրքերին, դու էլ պիտի հետ վերադարձնես մեր մայր Հայաստանին, չես կարողանում, վրընդվի, տղավարի դուրս արի, ասա չեմ կարում, ժողովուրդ խատվել եմ, դավաճան եմ, սրիկա եմ, բայց ժողովրդին մի տարի կործանման։ Մենք բան չենք այս իրավիճակում, հայ ժողովուրդը հազարամյա տարիներ միշտ ունեցել է պատիվ, միշտ ունեցել է հայի կերպար ուժեղ միջազգային թե արտակներում, թե որպես ազգ։ Դուք իրավունք չունեք հայ ազգին ներկայացնելու կերպար ձևավորելու։ Մեր գերիները պիտի վերադառնան, գերիները դեռ գտնելու ավելի մեծ համարձակություն են դրսևորում, քան դուք ստեղ հայ ժողովրդի մեջ։ Դուք մերակ հայ ժողովրդին եք ճնշում, մերակ հայ ժողովրդին եք նվաստացնում։ Մենք չենք ուզում տենց ղեկավարներ, մենք ուզում ենք հզոր ղեկավար, որ Արցախը հետ բերի, հզոր ղեկավար, որ գերիներին հետ բերի։ Չեք կարող այսքան հանդուրժեք, հարգելի հայրենակիցներ, ամեն մեկը գիտակցեք, մենք չպիտի ձեր մեջին ինքնասիրություն, հայրենասիրություն արտացնենք։ Սա ամեն մեկից է վերաբերվում։ Մենք ենք տես մտածել, մի օրվա մեջ է մեր սպորտանները բերեն, այս աղետը բերեն մեր գլխին։ Ու եթե սենց անտարբեր շարունակեք, նույնն այս ձև այս աղետները մեր առաջ գալու ակառնելու է։ Ու մենք այդ գերիները մեր եղբայրներին բերելու ենք։ Իմ եղբայրս հասարակ մի գյուղացի էր։ Ինչ մեղքով է գտնվում հիմի Ադրբեջանի ձեռքին։ Նիկոլ, պատասխան տուր, ինչ մեղքով է գտնվում Ադրբեջանի ձեռքին, քո մեղքով է գտնում։ Անպիտանի լինելով, ոչ հայրենասեր լինելով, ոչ առաջնորդ լինելով, այդ դրա պատասխաններն ասա, որովհետև բոլոր մեր հաղթանակներ ունեցել եք ուժեղ առաջնորդ ունենալով։ Մեր բոլոր հաղթանակները Արցախ հայկական պահել եք միշտ ուժեղ առաջնորդներ ունենալով։ Չեք կարողանում վրդվել գրատները քաշեք։